տեսնում ենք, որ ընդդիմադիր շարժում է ձևավորվել, հա, Բագրատ Սրբազյանի գլխավորությամբ, եւ ակցիաներ են իրականացնում, ու հունիսի 12-ին տեսանք, թե ինչ կատարվեց, մեծ աղմուկ բարձրացրեց, որ լուսաձայնային նռնակներ կիրառվեցին քաղաքացիների նկատմամբ այդտեղ հավաքված։ Այ դուք շատ հաճախ եք անդառնում մարդու իրավունքներ ու առհասարակ այս թեմաներին, ու անգամ լրագրողներ շատ վիրավորվեցին, թիրախավորվեցին, ինչ գնահատական կտակ էս ամենին։ Ես մի քանի անգամ արդեն արտահայտվել եմ, նույն օրը երեկոյան, հաջորդ օրը, մյուս օրերին լրագրողների իրավունքների հետ կապված, այդ օրվա դեպքի հետ կապված 9 լրագրողական կազմակերպությունների հետ հայտարարությամբ ենք հանդես եկել, համացանցում կա 6-7 հասարակական կազմակերպությունների հետ հանդես ենք եկել հայտարարությամբ տեղի ունեցածի մասին, ոստիկանության գործողությունների իրավաչապության, համաչապության խախտման, եւ իհարկե Վազգեն Փակրատ Կալստանյանի եւ իր մերձավորների կամ համակիրների գործողությունների հետ կապված պահանջել բացել ազգային ժողովի ճանապարհները լուրջ չէ, եւ իր համար էլ էր ակնհայտ, որ նման պահանջը եւ նման ճնշումը կամ հարցակումը ոստիկանական պատնեշի վրա պիտի հակազդեցություն ունենար։ Հակազդեցությունը իրավաչափեր այն մասով, որ հարկավոր էր պաշտպանել պետական շենքերը, միշտ է պետք պաշտպանել պետական շենքերը, անհամաչափեր այն իմաստով, որ կիրառվել է բավարարից ավելի ուշ, օրինակի համար 5 նռնակից ավել կարիք չկար այդտեղ նետել, որովհետև 4-5 երևի 6 նռնակից հետո պարզ էր, որ այդ լարումը վերացել էր, իսկ մնացած նռնակները լուսացայնային, որոնք նետվել են, եղել են ոչ անհրաժեշտ եւ վնասել են ապրելի մեծ թվով մարդկանց, ինչը բացարձական ընդունելի է, ինչը նորություն չէ, ինչը 16 թվականին, 18 թվականին նույնպես եղել է, 8 թվականի մարտի 1-ին ոստիկանության և անհայտ ծագման արարածների ապօրինությունները չհաշված, բոլորը սրանք հիշում են։ Այս իմաստով իմ կարծիքը նույնն է, մի քանի անգամ հայտնել եմ, հիմա որ հարցնում եք, նորից ասում եմ, ոստիկանությունը արմատական բարեփոխում չի ունեցել, բազմաթիվ առանձին ոստիկաններ և պաշտոնյաներ, որոնք եղել են այդ համակարգում, մնում են այդտեղ եւ արել են այդ կոնկրետ ապօրինությունները, որոնց քննության բացահայտման հետ կապված ես ինչ-որ հույսեր չունեմ։ Ինչու՞։ Որովհետեւ եթե իշխանությունը կամենար բարեփոխել համակարգը, 6 տարվա ընթացքում զգալիորեն կբարեփոխեր։ Բարսեղան, ձեր խոսքից այսքան դատում ենք, որ այդ ամենի մեղավորը միայն շարժման առաջնորդներն ու ակտիվիստները։ Ես երկուսին էլ նշեցի։ Բայց շատ են քաղաքացին ասում, որ պատշաճ իրազեկում, որ լուսաձայնային նռնակները կիրառվում, չի եղել, շատերը չեն լսել, այսինքն շատ խախտումներ են։ Ես երկու կողմերի իմ նկատած սխալները կամ մեղքերն էլ նշեցի։ Մեկ այն է, որ չի կարելի պահանջել բացել պետական շենքի ճանապարհը, եթե դու հավաքվել ես 200 հոգով, թե 400 հոգով, թե 10,000 հոգով։ Կարող ես պահանջել իհարկե, բայց պահանջը մերժվում է, ինչը եւ եղել է նաեւ ամսի 9-ի 10-ի գիշերը եւ ամսի 12-ին։ Նաև ԱԳՆ-ի առաջ, ով էլ լինի, երբ էլ լինի, եթե պահանջում է պարզապես շատ որով կամ քչվորով եկել, պահանջում է բացել պետական շենքի ճանապարհը, պիտի պատասխան ստանա, որ չենք բացելու այդ ճանապարհը։ Եթե դրանից հետո որևէ մեկը կորոշի, որ հարկավոր է հարցակվել պատնեշի վրա, հրել, ճնշել, խփել, թե բացեք մտնենք ներս, ահագին մեծ խնդիրների առաջ է հայտնվելու այդ մարդը։ Ոստիկանության գործողությունները կարող էին լինել համաչափ, համարժեք, առանց ավելորդության, բավարար ուժից ավելի ուշ չգործադրելով, կարող էր լինել այնպես, ինչպես եղավ, մի շարք դրվագներով, ինչպես արդեն ասացի, ըստիս խախտվել է համաչափության սկզբունքը։ Մյուսը, եթե ցուցարարը, ով ուզում է լինի, նորից շեշտում եմ, համարում է, որ նորմալ է, որ իրենք պիտի պահանջեն և պիտի բացվեն պետական շենքերի ճանապարհները, պիտի, և դա նորմալ է համարում, պիտի նույն իրավունքը վերաբերելի համարի ցանկացած ուրիշ խմբի։ Օբյեկտիվորեն, եթե շարունակենք այս շղթան, կստացվի այսպես, որևէ մեկը իր խմբով մոտենում է ոստիկանական պատնեշին, ասում է բացեք այդ ճանապարհը, ես մտնում եմ ԱԺ կառավարություն, չգիտեմ որ նախարարություն, աղուհացով դիմավորում են, ասում են վերջապես եկաք, մենք ձեզ անհամբեր սպասում ենք, բացում են իրենք, մտնում են ներս, պիտի պատրաստ լինի այդ քաղաքական ուժը կամ քվազի քաղաքական, որ կես ժամ հետո ուրիշ ուժ է մոտենալու։ Հետո ուրիշ ուժ է մոտենալու։ Այդ դեպքում Բագրատ Կալստանյանը կլինի, ով ուզում է լինի, թող բացատրի, թե ինչ է մնալու պետությունից։
ինձ թվում է ինքը չի կարողանա բացատրել, կամ էլ պիտի ասի, չէ, ես այդ իրավունքն ունեմ, եթե եկել եմ 200 հոգով կամ 4000 հոգով, ինձ հետո եկողներն այլևս այդ իրավունքը չունեն, այսինքն այդ տեսակ շարժումը այս մակարդակով անլրջացնել և բերել դարձնել սադրանքի միջոցով փախումների առարկա, որտեղ ոստիկանությունը իր ինչ է չափն է անցնում, ցուցարարներն էլ իրենց չափն են, քանի դեռ այդ ցույցերը եղել են խաղաղ այս վերջին երկու ամսվա ցույցերը, ես չեմ հիշում ոստիկանական ապօրինություն, եթե եղել է ներողություն, եթե ինչ-որ տրվակներում եղել է, վրիպել է իմ ուշադրությունից, ներողություն եմ խնդրում։ Ես ակցիաների ժամանակ հստակ պատկերներով երևացել է, հա, թե ինչպես են անմիջապես ուշ գիրառվում, թե անչափահասների նկատմամբ երեխա, կանանց նկատմամբ տարեսկրում։ Կրկնում եմ, եթե եղել է խաղաղ, օրինակի համար, ոտնցկություն չի եղել ոստիկանական պատնեշի վրա, հարված չի եղել ոստիկաններին, ես չեմ հիշում այս երկու ամսվա ընթացքում, որ ոստիկանությունը իր կանգնած դիրքից կառավարական տանտեմն է, ԱԳՆ-ի դիմացն է, նախահարցակ լինի, չեմ հիշում, եթե եղել է և չեմ նկատել, ներողություն եմ խնդրում դրա համար, բայց այն պահին, երբ ցուցարարը, ես ու ախպերս գրոհում ենք ոստիկանական պատնեշը, պիտի պատրաստ լինենք հակազդեցության, այդ հակազդեցությունը լավ կլինի, լավ կլիներ, որ լիներ համաչափ, ոչ ավելի քան անհրաժեշտ է, ուրեմն քան բավարար է ապօրինությունը վերացնելու համար։ Այն ժամանակ, երբ ինչ է անունը, պատգամավորը որոշում է քրֆել ոստիկանների և այլ, բոլորովին կարիք չկա պատգամավոր ծեծելու 30 հոգով, հարկավոր է խափանել։ Դրվագում է եղել, որ ոստիկ հայհոյել է պատգամավորը։ Այս հետ վեճի ժամանակ ես հայհոյանքները լսել եմ բանի դաշնակցության գրասենյակի մոտ, ինչ որ է ասածս այն է, որ ոստիկանությունը պատժիչ առաքելություն չպիտի ունենա, թե դա ով է արդարացնում ոստիկանությանը, 6 անգամ ասացի, պետք է 7-րդ անգամ էլ ասեմ, ազդեցությունը պիտի լինի համաչափ, բավարարից ոչ ավել, լավ, բերեմ պրիմիտիվ օրինակներ, ասենք տան մեկը տան մեջ մուկ է հայտնվել, դուք ինչ եք անում, ինչ եք անում, երևի թագարդ եք տնում կամ ավելով հետևից ընկնում, դուք հո ավտոմատ չեք կիրառում, կալաշնիկովը հանում, քաշում եք այդ մգան վրա, սա բավարար, ուժից ավելի ազդեցությունն է, և հակառակը, ձեր երեխան որոշում է ունիտազի ջուրը լցնել կացայի մեջ, ինչ եք անում, ասում եք ապրես բալիկ ճանահակես կոնֆետ, սա անհրաժեշտից պակաս ազդեցությունն է, պատասխանատվության ինչ-որ համակարգ եք գործարկում, որպեսզի այդ փորձանքը նորից տեղի չունենա, ոստիկանությունը եղած դեպքերում մի քանի տրվակներում իր լիազորություններն է անցել, ամբողջական ոստիկանության մասին չէ խոսքը, ինչ-որ խմբեր, ինչ-որ առանձին ոստիկաններ, ահա այդպես իշխանության բեռն է կարգի բերել իրավապահ համակարգը, որպեսզի ոստիկանը անհրաժեշտից, բավարարից ավելի գործիք չներդնի օրինազանցությունը խափանելու համար, կամ եթե ասենք բռնել ես կոնկրետ մարդուն, որը հարվածել է կամ փորձել է հարվածել, բերման ես ենթարկում, այդ ընթացքում խփելու իմաստը ո՞րն է, ոստիկանությունը պատժիչ ֆունկցիա չպետք ունի, ես ինչ որ ասում եմ, 25 տարի առաջ եմ ասել, 20 տարի առաջ եմ ասել, 15 տարի առաջ եմ ասում, այն բարեփոխումներ են իրականացնում, իշխանությունը թերացել է իր բազմաթիվ խոստումներում, այդ նորություն չէ, գաղտնիք չէ, ամեն անգամ ասվում է, հաջորդ անգամ ժողովուրդը պետք է մտածի, վերընտրում է թե ուրիշ իշխանություն է ընտրում, վերընտրում է այս տոկոսներով թե պակաս տոկոսներով է ընտրում, եւ այլն եւ այլն, սա քաղաքականությունն է հենց էլի, հա, մարդիկ նայում են, գնահատում, ես գիտեմ մարդկանց, ովքեր խրախուսում են ոստիկանական ծեծը, այս խոսակցությունը, որ մենք ունենում ենք, ես ունենում եմ բազմաթիվ մարդկանց հետ, մարդկա դուրն եկել է այդ ծեծը, երբ հարցնում ես, ասում ես կլինի, որ ընտանիքի անդամը ցույցին մասնակցի և նույնպես արժանանա նման վերաբերմունքի, լավ, իրավազանցություն է արել, բռնեք բերման ենթարկեք, ծեծելը ո՞րն է, իմ ընտանիքի անդամը ինչ գործ ունի այդ ցույցի մեջ, որ քաշեն ծեծեն, անցնում է 5 տարի, մեկ էլ պարզվում է, որ իր ընտանիքի անդամ ուրիշ ցույցի է մասնակցում, ես չեմ ուզում, որ ոստիկանության ապօրինությունները դիտարկվեն այս ամբողջի մեջ որպես միակ խնդիր, գլխավոր խնդիրներից մեկն այն է, որ ցուցարարը կամ ցուցարարների խումբը որոշում է, որ ինքը իրավունք ունի օրինազանցություն անել առանց հակազդեցության, 18-ին օրինազանցություն չէր, երբ որ ռադիոդուն էին գրողում, ինչ է անունը, պատգամավոր Նիկոլ Փաշինյանը մտել է ռադիո, ես ցեզ կարող եմ պատմել Բիսմարկի ժամանակներից օրինազանցություններ եւ այլ, եթե դուք ուզում եք մեկ անարդարությունը արդարացնել մեկ ուրիշ անարդարությամբ, մարտի 1-ին որ խոսում էինք, ասում էինք ես ինչ արեցիք, լիքը մարդկար ասում էր բա որ Լևոնի ժամանակ,
դուք խելար չեք, ենթադրենք Լևոնի Հիտլերի ժամանակ կամ չգիտեմ Մուսոլինիի ժամանակ այս բաներն են եղել, դուք որպես լրագրող եւ ուրիշ քաղաքացիներ որպես բերում են դուք այդ կրվանը որպես ինչ եք բերում, մտածել եք, դուք զգում եք որ ենթագիտակցորեն արդարացման համար եք բերում։ Ես այդպես եմ նկատում։ Չի խնդիր, այստեղ օրինակներն էին, որ նույն իշխանությունը, ասենք, հենց նույն Նիկոլ Փաշինյանը ռադիոտուն էր մտնում ու իր նկատմամբ այսպես ուշ կիրառվեց մասնակիցների։ Դուք համարում եք, որ ճիշտ է ռադիոտուն ուժով մտնելը։ Ես գնահատական չեմ կարող տալ։ Որտե՞ղ ինչ է, քաղաքացի եք, մի դրեք այս տրվագը, ասենք, բան նյութի մեջ մի դրեք, հարց չկա, բայց ձեր անձնական կարծիքն ասեք։ Ինչ կարծիք ունեք։ Նորմալ է, որ պետական, ինչ է, Պաշտոնյան կամ պատգամավորը պետական շենքի շենք մուտք է գործում ուժով, նորմալ չէ ըստիս, եւ շատերը կասեն, որ նորմալ չէ, անօրինական է, կարծեմ քրեական գործ կար այդ մասով, մեծ քրեական գործ կար, կարծեմ այդ մասով ես էլ էի մեղադրյալ 8 տարվա պատժաժամկետով, բայց եթե մենք գնահատում ենք դա որպես ապօրինություն, մենք պիտի փորձենք դրանով արդարացնել մեկ ուրիշ ապօրինությունը, եթե այո, այս երկիրը ապագա չունի, եւ այդպես շարունակ, այսինքն չարժե նման բոլոր դեպքերում խառնել ամեն ինչ, հանել, լցնել իրար վրա, ասել, «Պա որ նա ասենց է արել, նենց է արել»։ Ինչու էր Փաշինյանը 18 թվի ապրիլի 16-ին փորձում մտնել ազգային ժողով սահմանադրական դատարանի դիմացի եւ բախումի նկատի ունել։ Չէ, որ դա նույնն է, ինչ որ Գալստանյանն է փորձում, նույնը չէ։ Գալստանյանը իշխանություն չունեցող է, որպես պատգամավորի նկատի ունեմ, եւ ցուցարարներին տանում է ոստիկանական պատնեշի վրա, օբյեկտիվորեն չպիտի սպասի, որ ընդեղ աղուհացով իրեն դիմավորելու են, ասելու են, «Վերջապես եկար, արի ախպեր, արի, արի, ջարդվեցին»։ Հա, այսինքն չի կարելի այդ երկու դրվագները նույն մի բանը, երբ պատգամավորն է փորձում մուտք գործել, այլ բանը, երբ ցուցարարը որոշել է, որ եթե ինքը մի 1000 հոգի մարդ կա հետը, արդեն պիտի բոլոր դռները բացվեն իր առաջ։ Սրանք խորքային քննության, չեմ ուզում երկխոսություն ասել, բայց եթե որևէ մեկը հավես ունի այն կողմից, երրորդ կողմից նստել քննարկել, ես ինքս պատրաստ եմ ու հեշտությամբ կապացուցեմ, որ այն պահին, երբ ցուցարարը որոշում է գրոհել պաշտպանվող օրենքով պաշտպանվող շենքը ազգային ժողով մուտք գործել այդ դեպքում, ԱԳՆ մուտք գործել, պետք է պատրաստ լինի օրինական հակազդեցության։